Հարգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ կքվեարկի այս նախագծին։ Վարման կարգով Արտուր Խաչատյան։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ խաբում են։ Այս նախագիծը ոչ թե եկամտների պատկերը ճշտելու նպատակ է տապնդում, հավելյալ հարկեր մտցնելու նպատակ։ Ձեր կարծիքով կառավարությունը հետաքրքրասիրությունից դրդված է ուզում 300,000-ից ավել փոխանցումների մասին տեղեկություններ ստանա։ Ոչ, հաջորդը հարկվելու են արտագնա աշխատանքի մեկնողները, հետո հարկվելու են գյուղատնտեսությամբ զբաղվողները։ Այս օրենքը բացարձակապես հայտարարագրման մշակույթի հետ կապ չունի, սոցիալական պաշտպանության հետ կապ չունի։ Սա քերելու մշակույթը ամրապնդելուն միտված օրենք է։ Վարման կարգով Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Սիրելի քաղաքացիներ, ընդդիմության նպատակը մեկն է, այնպես անել, որ հնարավորինս քիչ քաղաքացի կարողանա օգտվել այն սոցիալական կրեդիտներից, որոնք որ այս նախաձեռնության բերումով հնարավորություն են ստանալ մեր քաղաքացիները։ Այս պահի դրությամբ 12,000-ից ավել քաղաքացի ստացել է միջինում 90,000 դրամ հետ վերադարձ իր կատարած կրթական վճարներից, իր կատարած առողջապահական ապահովագրության գծով վճարներից եւ ընդդիմություն ունի մի նպատակ, այնպես անել, որ այդ թիվը հնարավորինս քիչ մեծանա եւ հնարավորինս դանդաղ տեմպերով, որովհետեւ ընդդիմությունը ունի մի ցանկություն, այնպես անել, որ Հայաստանում դժգոհ քաղաքացիների քանակը լինի հնարավորինս շատ, իսկ գոհ քաղաքացիների քանակը հնարավորինս շատ։ Դիմեք հայտարարագրման ծառայության, հետ ստացեք սոցիալական կրեդիտը միջինում 90,000-ի, շատ դեպքերում 100,000 դրամի չափով եւ մի լսեք այն մարդկանց, ովքեր տարատեսակ դեսպանատներից ու գրասենյակներից գումար են ստանում եւ խիստ վախեր ունեն, որ այդ գումարը պետք է ինչ-որ մի ձև հայտարարագրեն։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության հարգելի գործընկերների, մենք բոլորս էլ գիտենք, որ դուք հիմա վարման կարգով չեք ուզում, չէ՞։ Վարման կարգով եք ուզում։ Արծվիկ Մինասյան, վարման կարգով։ Մեր նպատակն է մեր ժողովրդին եւ մեր պետությանը շուտապույտ ազատել ազգակործան այս իշխանությունից։ Հայաստան խմբակցությունը քվեարկությունից առաջ 20 րոպե ընդմիջում է վերցնում։ 20 րոպե ընդմիջում։ 20 րոպեում ազատելի են ինչ։